Այսօրվա Smart սարքը, որ ուզում եմ ներկայացնել, դա հեղուկների մակարդակի ցուցիչն է, որի միջոցով կարող եք հեռվում գտնվելով իմանաք, թե բակի մեջ որքան հեղուկ կա, բակի մոտ չգտնվելով։ Եվ իհարկե կարող եք կառավարել ավտոմատ բակի լիցքավորվելը որոշակի մակարդակի հասնելու դեպքում և անջատել լիցքավորումը հեղուկի ինչ-որ տոկոսի հասնելու ժամանակ։ Այսինքն, օրինակ, եթե տանում եք բակ, չեք ուզում այն ամբողջությամբ լցվի, կամ ուզում եք իմանաք, թե որքանն է լցված այս պահին, այս սարքի միջոցով կարող եք կառավարել մինիմալ բակի տարողության ժամանակ, երբ նասոսը միանա կամ կլապան բացվի, որպեսզի ջուր լցվի բակում, և որ մակարդակի դեպքում այն փակվի, որպեսզի ավելին չլցվի բակի մեջ, և իհարկե տեսնել, թե այդ պահին որքան ջուր կա ձեր բակի մեջ։ Այն բաղկացած է հետևյալ դետալներից. ունենք դատչիկ, որը ստուգելու է բակի հեղուկի քանակը, ունենք էկրան, որը ցույց է տալու տոկոսներով, թե որքան հեղուկ կա բակի մեջ, ցույց է տալիս մեծ դիապազոններով, այսինքն այսպես, և իհարկե մանրամասն տոկոսներով պլյուս ջերմաստիճան։ Ունենք նաև բլոկ տիտանյան, ունենք այսպիսի պրագլատկա և շուրուպներ դատչիկը հարմարացնելու համար, և լար այս սարքը միացնելու համար, որը հանդիսանում է գլխավոր սարքը։ Որպեսզի այն ճիշտ աշխատի, նախ պետք է կատարենք կարգավորումներ, նշելով այս պարամետրերը, թե մեր բակի բարշությունը որքան է, որքան ենք ուզում լինի մեր 100%-ը մակարդակի, և այս ամենը պետք է ներկայացնենք սանտիմետրերով կամ մետրերով, կախված բակի չափսերից։ Այն կարողանում է ստուգել մինչև 4 մետր խորության բակեր, այնպես որ կարելի է օգտագործել նաև մեծ բակերի համար և ոչ միայն տան պայմաններում։ Ահա սարքը ցույց է տալի հետևյալ ինֆորմացիաները. Սա մեր մոտ այս սենսորի միացված լինելն է համակարգին ցույց տալիս, մյուսը Wi-Fi-ին միացված լինելը, սա նասոսը միացված է թե ոչ, այն ավտոմատ կարող է կառավարել նասոսի, այստեղ ցույց է տալի տոկոսները, ջերմաստիճանը և տոկոսները ավելի մանրամասն։ Եվ իհարկե ունենք reset կնոպկա, որի միջոցով զորայացնում ենք, որպեսզի կարողանանք կպնել մեր համակարգերին։ Այն աշխատում է Tuya և Smart Life ծրագրերով, այժմ այն միացնենք և ստուգենք։
Այն աշխատում է սովորական Type-C պորտով։ Հիմա երբ այն ես բարձրացնեմ, մեր մոտ նշված է մինիմալ չափսը, որի դեպքում պետք է միանա նասոսը, այդ պատճառով այս ինդիկատորը միացավ։ Այժմ կատարենք կարգավորումներ, որպեսզի այն ավելի ճիշտ աշխատի, քանի որ այն կարող է նշվածներ, որ այն պետք է դրված լինի 4 մետրի վրա եւ մեր մոտ այն սխալ տվյալներ ցույց կտա։ Որքան մենք մոտիկացնենք հատակին, այս մակերևույթին, դատչիկը կհասկանա, որ ավելի շատ հեղուկ կա մեր մոտ։ Չափսից ելնելով այն համարեց, որ մեր մոտ 100% լիցքավորված է։ Երբ բարձրացնենք, այն փոքր լինի 20%-ից, ավտոմատ մեր մոտ միացավ նասոսի ինդիկատորը, որ նշանակում է, որ այն կարող է միացնել նասոս կամ կլապան, որպեսզի ջուր լցվի բակի մեջ։ Այժմ այս չափերը կարգավորենք ինտերֆեյսով եւ իհարկե փորձարկենք հեղուկով։ Կարգավորումների համար սեղմում ենք այս կնոպկան մի քանի վայրկյան, երբ սկսում է թարթել ինդիկատորը Wi-Fi-ի, միացնում ենք ծրագիրը Smart Life կամ TUIA եւ ավելացնում ենք այն համակարգում։ Եվ այսպեսով բացում ենք Smart Life ծրագիրը, միացնում ենք Bluetooth եւ GPS-ը, սեղմում ենք ավելացնել նոր սարք կնոպկա եւ ահա մեր մոտ հայտնվեց մեր սարքը։ Սեղմում ենք սարքի վրա եւ սպասում ենք, որպեսզի այն կպնի մեր Wi-Fi-ին։ Այստեղ նշում ենք մեր Wi-Fi-ի անվանումը եւ ծածկագիրը։ Եվ սեղմում ենք առաջ։ Սպասում ենք մինչև սարքը միանա, համակարգի, ահա այն ավելացավ։ Ահա մեր մոտ եկավ սապշենը, մեր մոտ ջրի մակարդակը շատ է, նույնը գալիս է նաև շատ քիչ լինելու դեպքում։ Սարքի ինտերֆեյսի մեջ մենք կարող ենք տեսնել, թե որորը որքանով է մակարդակը իջել կամ բարձրացել ջրի, կա նաև պատմություն, երբ է հասել մակարդակը մաքսիմում կամ մինիմումին, այստեղից կարող ենք փոփոխել սարքի անվանումը ծրագրում եւ իհարկե արգել սցենարներ, որպեսզի այն կառավարի այլ սարքերի։
Ունենք նաև կարգավորման բաժին, որտեղ մեր մոտ կարող ենք նշել մաքսիմումը, որ տոկոսն է մեր մոտ համապատասխանում, այսինքն երբ մեր մոտ կա հաղորդագրություն, կամ երբ անջատի մեր մոտ ջրի կլապանը, երբ այս ցուցիչը հավասարվի դրան։ Կարգավորումների բաժնում արդեն կարող ենք կարգավորել պարամետրերը, սա մեր մաքսիմում չափսն է, և սարքը կանջատի նասոսը կամ կլապանը, որպեսզի բակը չլցվի, և կուղարկի հաղորդագրություն, որ մեր մոտ այն մաքսիմում չափի է։ Մեր մաքսիմումը կարող է լինել տարբեր թվեր, կախված թե բակի որքան ենք ուզում համարել մեր մոտ մաքսիմում չափ։ Այստեղ նույնը մինիմալ չափսի մասին է, թե երբ միանա նասոսը կամ կլապանը, որպեսզի լիցքավորվի բակը, որ տոկոսի չափի ժամանակ, և իհարկե կգա հաղորդագրություն, որ մեր մոտ այն գտնում է մինիմալի չափ։ Հաջորդ կարգավորումները արդեն կարևոր կարգավորումներն են, որի միջոցով այն պետք է ճիշտ ստուգի մեր մոտ ջրի մակարդակը։ Այն կատարելու համար պետք է նշենք ճիշտ թվերը, որը հետագայում ցույց կտամ, թե ինչ է նշանակում իրականում։ Ահա, մեր մոտ 17 սանտիմետր լինելու է բակի բարձրությունը։ Այստեղ ավտոմատ պոմպի միացնելու անջատելու տվյալներն են։ Այստեղ մեր մոտ ավտոմատ կմիանա նասոսը, երբ կամ կանջատվի, երբ որ հասնի այն մինիմալ կամ մաքսիմալ չափսերին։ Այստեղ մենք նշում ենք, թե մեր մոտ որ չափսն է համարվում մաքսիմալ չափս, այսինքն 100%-ը։ Համարենք 11 սանտիմետր։ Այստեղ մենք ունենք տվյալներ, ID-ներ, որոնք նշում ենք մեր սարքի այս վերջի երկու նշումները մեր մոտ սարքերի ID-ներն են, թե որ սարքը որ սենսորին կամ դատչիկին տեսնի։ Կարող է մեր մոտ մի քանի այսպիսի սարքեր տեղադրված լինեն և երկու տարբեր տեղ ուզում ենք տեսնել կոնկրետ նույն սենսորի տվյալները, ապա այստեղ գրում ենք այդ դատչիկի ID-ն։ Վերջ, այսքանով ավարտվեց կարգավորումները։ Ցույց տամ նաև, որ մակարդակի չանալու դեպքում մեր մոտ ավտոմատ միանում է նասոսը կամ կնոպկան նասոսի։ Ավտոմատ միացավ այս համակարգը, որով կարող են կառավարել արդեն այլ սարքեր։ Մեր մոտ այժմ 0% է։ Եվ մեր մոտ միացած է այս համակարգը։ Երբ մակարդակը մի փոքր բարձրանա կամ 20%, 80%-ին հասնի, որը կհամարի մեր մոտ մաքսիմում,
Երբ արդեն նայենք այստեղ, այս համակարգը ավտոմատ անջատվել է, որի միջոցով կարող ենք արդեն սարքել սցենարներ և կառավարել։ Այժմ սարքենք սցենար, որի միջոցով կարող ենք կառավարել մեր մոտ ջրի կլապանը ավտոմատ մեր ջրի մակարդակը ստուգող սարքի միջոցով։ Մտնենք սցենարներ բաժին, նոր սցենարի ստեղծում, նշում ենք այն սարքը, որի փոփոխության ժամանակ պետք է կատարվի փոփոխությունը և նշում ենք, որ միացնել երբ մեր մոտ միացված է նասոսը, ապա թող մեր մոտ կառավարի այս սարքին և այն միացնի։ Եվս մեկ սցենար ենք ավելացնում, եթե մեր մոտ մեր սարքի պարամետրը կփոխվի և այն կանջատվի, ապա թող այն կառավարի մեր այս սարքին և այն անջատի։ Իհարկե այս ամենը պետք է կատարենք տարբեր դեպքերով։ Մյուս սցենարը սարքելուց սարքում ենք, որպեսզի այն անջատի։ Եվ այսպիսով մենք ունենք երկու սցենար, որից մեկի ժամանակ մեր մոտ կլապանը կանջատվի, մյուսի ժամանակ այն կմիանա։ Այժմ այն փորձենք իրականության մեջ։ Սարքի մեջ ունենք նաև այսպիսի գրաֆիկ, որը ցույց է տալի, թե ժամանակահատվածում մեր մոտ ջուրը բարձրացել է, թե իջել է մակարդակով և որքան։ Դուրս եկանք ինտերֆեյսից, այժմ ցույց տամ այն թվերը, որոնք ես նշեցի, օրինակ մենք ունենք ինչ-որ տարա, որի բարձրությունը 17 սանտիմետր է, իսկ մաքսիմում մեր մոտ պետք է լինի այս գիծը, որը 11 սանտիմետր է։ Այժմ անցնենք փորձարկումներին։ Սարքը համատաբար ուշացումները այն ցույց տալիս, մի քանի վայրկյանը մեկ, այս պատճառով պետք է փոքր սպասենք։ Ահա այն ID-ն, որը նշված է սարքի վրա, տվյալները, թե այս սենսորը, որ սարքին է միացված, ահա այստեղ գրված է ID-ն։
Այժմ մեր մոտ տարան դատարկ է, որ նշանակում է, որ մեր մոտ կա 0% հեղուկի մակարդակ։ Այժմ այն լիցքավորենք ջրով։ Փորձարկենք։ Հա, մեր մոտ այն ցույց է տալիս, որ հասել է արդեն 80%-ի։ Ահա մեր իրական հեղուկը որտեղ է եւ 11 սանտիմը։ Շարունակենք այն լցնել, որպեսզի այն դառնա 100%։ Ահա լցրեցինք մի փոքր ևս ջուր եւ մեր մոտ արդեն այն հասավ 100% ցուցանիշի։ Երբ այն բարձրացնենք մի փոքր վերև, սենսորի համար ջրի մակարդակը կիջնի եւ մեր մոտ ցույց կտա արդեն այլ տվյալներ, երբ այն փոքր լինի 20%-ից, ահա մեր մոտ կվառվի այս ինդիկատորը, որը պետք է արդեն սցենարով միացնի մեկ այլ սարքի։ Այժմ այս պահը նասոսի միացնել անջատելու փորձարկենք իրականում։ Այժմ փորձարկենք իրական էլեկտրոնային կլապանով, մեր մոտ 100% է, ինդիկատորը անջատված է կլապանի կամ նասոսի, այժմ տեղափոխենք մի կողմ, ահա մեր մոտ 9% է, միացավ համակարգը եւ ավտոմատ բացում է կլապանին, որպեսզի մեր մոտ բակը լիցքավորվի։ Լիցքավորումից հետո, երբ այն բարձրանա մակարդակով, մեր մոտ համակարգը կանջատվի եւ ավտոմատ կփակվի կլապանը եւ այլևս բակում ջուր չի լցվի։ Այժմ այսպես փորձարկենք, որպեսզի հասկանալի լինեին ավելի կարգավորումների թվերը։ Ահա մեր մոտ արդեն 18% է։ Եվ մեր մոտ արդեն բացվում է կլապանը։ Այժմ երբ այն լինի 80%-ից բարձր, այն ավտոմատ կփակվի։ Վերջ, այսքանով ավարտեցինք։
այս խելացի սարքի մասին տեսանյութը, որը շատ դեպքերում կարող է ձեզ օգնել հեռվում գտնվելու դեպքում նախ առանձին միացնել կլապանին մեխանիկական տարբերակով հեռվից կամ մոտիկ գտնվելու դեպքում և իհարկե սարքել խելացի համակարգ, որը ավտոմատ կառավարի ձեր բակի հեղուկի տարողությունը ձեր հեռու գտնվելու կամ անհասանելի գտնվելու ժամանակ ավտոմատ կերպով, որը չի թույլ տա շատ լցվի բակը, որը կարող է նաև բերել արտահոսքի և այլ խնդիրների, մի խոսքով այս սարքի մասին այսքանը։ Ասեմ, որ այս սարքը ունի նաև շատ տարբեր մոդելներ, կա մոդելներ, որ այստեղից կարող եք հենց միացնել միանգամից կլապանը, նասոսը, կա նաև տարբերակ, որը աշխատում է արևային էներգիայով, այսինքն այն կարող է տեղադրվել այնպիսի տեղ, որտեղ հոսանքը բացակայում է և այլ տարբերակներ, որոնք ցույց կտամ տեսանյութում։